Ակնհայտ էր Ռոբերտ Քոչարյանի կառավարման սկզբից, որ որդի Ալիևը պատրաստվում է ռևանշի, եւ նա իր ամբողջ պետությունը, պետության ռեսուրսները, ենթակառուցվածքները սկսել է համապատասխանեցնել երկրորդ Ղարաբաղյան պատերազմ սանձազերծելու եւ ուժի միջոցով Ղարաբաղը հետ նվաճելու գործընթաց, նպատակ է ֆիքսել։ Եւ 2016 թվականին դա նախ էր գանքներ։ Այսինքն ում համար պարզ չէր, որ Ադրբեջանը զինվում է, այդ թվում աշխարհի բոլոր հնարավոր երկրներից զենք է գնում, Ռուսաստանից, Իսրայելից, Թուրքիայից, Բելառուսիայից, որ հարձակվի Ղարաբաղի վրա, որպեսզի հետ նվաճի։ Մենք էլ ամենամարտունակ բանակ ունեինք այդ ժամանակ։ Հիմա մի զանգ կլիներ, 4 զանգ կլիներ, չգիտեմ, Ալիևի ձեռքերը կապելը պայմանավորում էր, այդ ում էր զանգում, ում էր զանգում, Ալիևին, Պուտինին, ում էր զանգելու Ռոբերտ Քոչարյանը։